Պաստորեն չեք պատրաստվում լեկել բարձրանալ Պողոտանը, իմ նշանը կա։ Ոչ մի շատ ու ինչ պատրաստում եք ավելի ակցիաներ իրականացնել։ Մենք եթե բոլոր նրանք կոպիտ ասած նիստի մեր նիստի ժամանակ եթե ներկայեիք, ուրեմն նկատեցի, որ մենք նախաձեռնում ենք, որ տարբեր միջոցառումներ, որպեսի մեր հանրությունը ոչ թե հետաքրքրության համար, այլ ստեղ տեղը գլինի կատարվելիքի մասին։ Մեկ էլ կարող ես ասենք, ես վերջից լրատվամիջոցներ տարածում եմ, որ շտապօգնության մեքենայ եկել ու չեն թողել ակտիվիստներ մի երկու օր առաջ իրեն։ Այդպեսի բան չի եղել, եթե ստեղ ինչ-որ մեկը վատացել է, իրեն վատա զգացել, ապա բոլոր ակտիվիստները, դաժե ճանապարհը մենք, ես անձամբ բացել եմ ճանապարհները, դաժե գոռալով ամեն ինչով, որ ժողովուրդը քաշվեն են կողմ, բայց մի անգամ այդ դեպքերը, որ ես գոռամ ու ասեմ ժողովուրդ ջան, խնդրում եմ ճանապարհ տվեք, որ անձամբ, այդ են այն օրն էլ է, որ ժողովուրդը բազմաթիվ է։ Ուրեմն այսօր առավոտյան մենք ինքներս համակարգող խորհրդի անդամներ, քաղաքացիներս մոտեցել ենք մի քանի քաղաքացու, ովքեր որ ալկոհոլ ընդունածին, եւ խնդրել ենք, որ ուղղակի լքեն տարածքը։ Նրանք չարեցին, հավանաբար ավելի շատ օգտագործեցին այդ ալկոհոլը, եւ վերջում ոստիկանները նրանց հեռացրեցին եւ տարան ոստիկանություն, եւ նրանք հայտարարել են, որ նախաձեռնության անդամներն են նրանց բան արել, տրամադրել ալկոհոլ։ Ես խնդրում եմ, տեսեք որ մենք ամեն մեզնից շատեր ասում են լավ, դե տղա են։ Տեսեք նման, այսինքն նրանք նախապատրաստված եկել էին, որպեսզի քաղաքացիական շարժման վրա բիծ անեն։ Եվ դրա համար խնդրում եմ, երբ որ տեսնում եք նման բան, սա փողոց չի, սա փապ չի, որ ով ոնց ուզենա խմի, ինչ անի։ Սա, եթե ընդունում ենք, մեր ընտանիքն է, եթե մենք միասին պայքարում ենք, եթե մենք միասին այստեղ մաքրում ենք, միասին սնվում ենք, ա մեր բացօթյա մեր ընտանիքն է։ Ինչքան քիչ ենք արել։ Խանջուկտորը նույն հատը նույն բերնակով։ Ամեն ձեր ասածը էս է, ավելորդ բան չի ասել։ Քնեք շատ համշեք ապ, ոչ չեք անելու, որ դադարեցնեք, ինքները դուք հասունացիք, դուք որոշել եք։ Ես չեմ համոզել։ Չէ, կարդ։